Սիրելի հրազդանցիներ ջան, ողջունում եմ ձեզ։ Ես այսօր չէի պլանավորել այստեղից խոսել, բայց չկարողացա։ Կոտայքի մարզը իմ մարզն է։ Հրազդանցիներին շատ լավ եմ ճանաչում ու ես գիտեմ, թե դուք ինչ թասիբով ժողովուրդ եք։ Ես մի խնդրանքով եմ ուզում ձեզ դիմել, որ դուք էլ ձեր հերթին, ձեր հարևանների, բարեկամների, ձեր ընկերների, ոչ միայն Հրազդանի, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության ձեր ծանոթների հետ խոսեք և փոխանցեք։ Խնդրում եմ, փոխանցեք մեր ծրագրերը։ Խնդրում եմ, փոխանցեք, որ իրենք պարտավոր են ամսի 7-ին գնան ընտրության։ Եթե դուք չեք ուզում 300 000 ադրբեջանցիներ գան, բնակվեն այստեղ, ուրեմն դուք պետք է գնաք ընտրության։ Եթե դուք ուզում եք ապրել արժանապատիվ, ուզում եք ապրել իրական ուժեղ Հայաստանում, այո, դուք ամսի 7-ին պետք է գնաք ընտրության և պետք է ընտրեք որ համարը։ Փոփոխությունների համար, համար, փոփոխությունների համար, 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 փոփոխությունների համար, համար 3-ը մեզ բերելու է վարչապետ Սամվել Կարապետյանին։ Սամվել վարչապետ։ Սամվել։ Սամվել։ Ես ձեր ցավը տանեմ։ Այսենց համախմբված, այսենց թասիբով ամսի 7-ին գնում ենք ընտրության ու բերում ենք փոփոխություն մեր Հայաստանին։ Փոփոխություն։